Հայաստանի գրողների միությունում կայացավ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի ավետյաց երկրի տեսիլքով գրքի շնորհանդեսը։ Սրբազան հայրը եւ ներկաները աղոթքով սկսեցին միջոցառումը։ Այնուհետև գիրքը ներկայացրին շնորհանդեսին մասնակցող գրողները եւ գրականագետները։ Հեղինակը Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը ընտրել է զրուցելու մտերմիկ զրուցելու մի տոն ասեմ, մի ոչ ասեմ, եւ բարձրաձայնում է մեր երկրի, մեր ժողովրդի, մեր ինքնության ամենակարևոր եւ ամենաարդիական հարցադրումները դրան ստալով գաղափարաբանական իմաստ, հենք զրույցներ։ Գիրքը բաղկացած է երկու մասից։ Մեկում զրույցներ են, մյուսում հրապարակախոսական հոդվածներ, որոնք գրվել են տարբեր առիթներով եւ հանգամանքներում։ Բագրատ արքեպիսկոպոսն անդրադարձել է թե մեր կյանքում տեղ գտած գաղափարական խնդիրներին, թե իրադարձություններին։ Զրույցների շարքը FM 106.5 լրատվական ռադիոյում հնչեցրած հարցազրույցների համառոտագրումն է։ Այդ հաղորդումները ծնվել են 2020 թվականի պատերազմից անմիջապես հետո եւ արձանագրում են մեր երկրի համար ծանրագույն ժամանակները։ Երբեք չի համակերպվում այս պարտություն կոչվածին, որովհետև նա հաղթականությունն է տեսել, լինելով նորից այնտեղ, նորից զինվորի կողքին։ Գրողների տան ոչ մեծ սրահը լի էր մարդկանցով, ոչ միայն նոր գիրքն են ուզում տեսնել, այլև սրբազանի խոսքը լսել։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը եկեղեցու ակտիվ հոգևորականներից է։ Պատերազմն է կարմիր թելով անցնում հեղինակի մտահոգությունների, արձանագրած խնդիրների եւ առաջարկած հնարավոր լուծումների միջով։ 2020-ին հաջորդած ժամանակները սրբազանն անվանում է գողացված ուրախության շրջան, իսկ գիրքն անկեղծ երկխոսություն է թե մեր անցած ճանապարհի, թե անելիքների մասին, հիմնված Սուրբ գրքի պատգամների եւ հայկական ժառանգության վերլուծության վրա։ Մաչելի ներկայացնում է մեզ մեր խնդիրները եւ որքան է որ տարօրինակ թվա այդ խնդիրներից շատ հեշտ ձևով դուրս գալու բոլոր ուղիները։ Տավուշի հոգևոր առաջնորդն իր գրքում փորձում է ուրվագծել հայի նկարագիրը, ավետյաց երկրի իր տեսիլքը որպես համընդհանուր երազանք ու ձգտում։ Սրբազան հայրը զուգահեռներ է անցկացնում մեր ժողովրդի անցած ճանապարհի, ապագայի եւ Սուրբ գրային պատումների միջև։ Մեր օրեր, երբ ասում եմ, ես նկատում եմ վերանկախացման այս ամբողջ փուլերը, կրվող պատերազմող ժողովուրդ, որը պարտվում էր, հաղթում էր, եւ ի վերջո այս բոլորով անդերց կառուցում էր իր տաճարը, որպեսզի այդ տաճարով ուտ գործի ավետյաց երկիր։ Ավետյաց երկրի տեսիլքով գիրքն արդեն կա Բուկինիստ եւ Զանգակ գրախանութներում, Տավուշի թեմի եւ Մայրաթորի գրատներում։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։